Filip, nu som vet på at vi sønner han ikke regjeres. Inns for ære la, inkne la, nirka gøttene vel. Et vondshausen kjes barna vår. Չգիտեմ, Վարդուշ, չգիտեմ, բայց այդ Ֆիլիպը ոնց որ թե մեծ ախորժակով ա եկել Հայաստան, ինչ-որ փողեր ա ուզում ձեռքը գցի ու ամենակարևորը ինձ շանտաժի ենթարկելով. Ով կմտածեր է? Ես, հա, ես. Ես վաղուց գիտեմ, թե Ֆիլիպը ինչ կռիսն ա. Քալորի աղջիկ ուր։ Չես իմանում էլի որտեղից ուր կհասնես։ Շատ վերևում էի, Աստված պատժեց, ասեց, տես ոնց ես հեսա պասատ կանում։ Տես վաբշե բոմժը որն ա ու մոտիկից զգա։ Վերևներից լավ չի երևում էլ ինչ ա կատարվում ներքևները։ Պետք է իշնես շատ ներքև, որ տեսնես ընդեղի կյանքը, ընդեղի մարդկանց, քամաշկի վրա զգաս էդ ինչը։ Գոհես, ասեմ, որ իմացա ով եմ ես, ոչ մի բան, ոչ մի բան։ Ինձ մի հարց ա տանջում, ինչի Աստված խնայում անբարոյականի կյանքը, որը ոչինչ արժե։ Իսկ ինձ համար անբարոյականը դու ես ու քո ընտանիքը։ Ում ամուսնուն, ում ընտանիքի հորն եմ գողացել։ Նման որդի դաստիարակելը արդեն անբարոյականություն է, բայց ոչինչ։ Ես կհոգամ, որ նման ժանդախտը մեկուսացվի և մնացածներին չվնասի։ Փողոցային, դու ինչ գիտես մայրությունն ինչ ա, զավակն ինչ ա, որ իմ տված դաստիարակության էլ անուն ես դնում։ Իսկ Սպարտակիս կյանքը փչացնել է հարցում, մեզ թշվար։ Հետ ձեր բալայանների շնորքն է, որ ես տենց էլ չիմացա մայրություն ինչ բանա։ Ձեր մոգական փողի ուժով կարողացակ ինձ ու որդուս ենպես բաժանել, որ նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում ես չկարողացա նրան գտնել։ Եվ միայն վերջերս եմ իմացել նրա գոյության մասին։ Վերջերս եմ իմացել, որ քո բարեպաշտ ամուսինը ինձ վթարի ա ենթարկել, ինձ սպանել ա։ Իսկ քեզ ով էր խնդրում կապվել ամուսնացած տղամարդու հետ ու մի ամբողջ ընտանիք քանդել։ Դու մինչ օրս քանդում ես ընտանիքս, դու միշտ էլ գոյություն ես ունեցել։ Բայց ես որտեղից իմանայի, որ յուրին ամուսնացածը։ Լավ, ասենք չգիտեիր, հապվել իր խեղճ աղջիկ,
Իսկ ինչի էիր շարունակում հարաբերություններ ունենալ մեկի հետ, որ քեզ համար ոչինչ էր, ոչ ամուսին, ոչ նշանած։ Լսի, ես չգիտեմ ոնց ես դու սիրում, բայց ես սիրել եմ մեկ անգամ ու տրվել եմ այդ սիրուն, առանց մտածելու և առանց շահի, հասկացար, առանց շահի։ Դու Սպարտակից դեմ առած բողոքդ ետ կվերցնես, դու կասես, որ նա քեզ վրա չի կրակել։ Չեմ էլ պատրաստվում, նա որդուս վրա է կրակել, երբեք դա չի լինի։ Ամբողջ կյանքս փչացրիր, 26 տարի շարունակ ներկա եղար ընտանիքումս, չթողեցիր ընտանիքս կայանա, ու հիմա հայտնվել ես ու ցանկանում ես վերջնական քարը քարին չթողնել, հա՞։ Հետա ցանկությունդ։ Լակոտդ ուզում էր որդուս սպանել, ու եթե ես ինձ մեջ չգցեի, որդիս չէր լինի։ Ժամանակն է, որ այդ օրենքը նաև ձեզ համար գործի։ Ուզում ես օրենքը գործի, ուզում ես Սպարտակս պատասխան տա։ Ուզում եմ, ուզում եմ ու պահանջում եմ։ Այդպես էլ կլինի, միայն մի դեպքում, երբ տանոտ հանի աղջկա սիրտը, որը բաբախում է իր մեջ ուտա ինձ։ Այդ մասին չգիտեիր, այդ մեկը բաց էիր թողել։ Բա նման կարևոր բան բաց կթողնեն, տանոտ վաղուց մեռած կլիներ, եթե նույն հյուրան աղջկա սիրտը չտար նրան։ Կոպչունի, դուք մեկը պարտք եք, թե ինձ, թե որդուս։ Սաղ կյանք դուք մեզ պարտք եք, հասկացար։ Չհասցնես նրան, որ այսենց գեղեցիկ ծաղիկներ թաղմանը դվերը։ Իսկ ես գիտեի դու մարդ ես։ Ես էլի մարդ եմ, որը չգիտես ինչի մինչև հիմա հարգում ոնց ես։ Ինձ քո հարգանքը գարշելի է, եթե փասիվ ունես վերադարձու աղջկա սիրտին, ես չեմ ցանկանում, որ այն քեզ կյանք տա։ Աֆրիկա։ Իա, ապորինի, ինչ կա։ Ինչի, ապորինի չեմ։ Տեսավ դու դրա։ Արա գոնե դու մի նեղացի իմ հումորներից։ Ջանուրարի, ես քեզ ճանապարհեմ, համ էլ տեսնեմ եմ ունես բակումա թե չեմ։ Էմիլին երեխու հետ գնաց։ Գնաց։ Հա, լասրիններով դուրս եկավ ու գնաց։ Հա, գնաց, բա ինչ, շատ էլ պետք ենք մենք քո Էմուլին, կարևորը դեբիլն ա Բալայան, եկավ, խնդիր ուներ, տեսավ, ոչ մի բան չի ստացում, թողեց գնաց։ Ե, այս ոնց որ դու էլ գնացիր, հա։ Հա, բա ինչ անեմ, մնամ ըստեղ, որ Ֆիլիպ ինձ սաղ-սաղ թաղի։ Հաջող, կա որ։ Հաջող, կարգին տղա։ Բաբի ջան, էդ ինչ ես վախում, ազիր ջան, ավելևը վախեցի երեխոնը
համար։ Էլի խայա, բա որ հանգրծ ընկա։ Դες քո կարելի է ուշադրության մատնել, բավի ջան։ Եա։ Բայց չինքն է, համել ես ուշադիր եմ։ Բայց Բերդի պապի ջան։ Եա։ Աշոն, դու ի՞նչ ես արել։ Ինչ եմ արել։ Փոշիներն եմ վերցրել։ Լավ ես արել։ Բապտի վերցնես, բա ես չեմ վերցնելու։ Ես ժամանակին շատ եմ վերցրել։ Հիմա դու պետք է վերցնես, որ սովորես։ Բայց ինչի՞ ես դու փոշիները վերցնում իմ տան ու յոթը խաթարելով։ Բայց ես Ազիր ջան, այս տանը ինչը որտեղ դրված է, ես իմ ճաշակով եմ դրել։ Իսկ ես բարձր ճաշակ ունեմ, Ազիր ջան, դա բոլորը գիտեն։ Իսկ դու ոչ մի բան չես հասկանում։ Այդ տարիների ընթացքում, որ իմ բարձր ճաշակը քեզ փոխանցի։ Այդ ժամանակ էլ Ազիր ջան, դու կկարողանաս իրերը տեղափոխես։ Ես հիմա տեղը կդնեմ։ Այո։ Եվ շատ զգուշ վարվիր դրանց հետ։ Ջանուս ընկերն ա բերել։ Անտիկվարիատ ա։ Բանս։ Մի ժամանակ ինձ լավ-լավ նվերներ էր բերում էդի։ Հիմա է որ ձեռը քարի տակ ա։ Չնայած մենք դրա վազանների հույսին էլ չենք։ Ամեն դեպքում դու զգուշ եղի։ Եղա։ Ինչ արևս։ Ո՞նց ես սուտասամ։ Ի։ Դավո։ Ինգերու չոտ նեղացնում ես, դες չեղավ։ Դու ինձ խափեցիր։ Ասացիր մի շաբաթից կգաս, չեկար։ Խափլան։ Ինչի մի շաբաթն արդեն անցել, հա։ Հա, ես էլ մնացել եմ կնիկների մեջ։ Վայ, քորացա ես, ախպերս, այդ ինչ վատ բան ա եղել։ Լավ, երբ ես գալու տանես։ Դե այդ հարցով ախպերս, պետքա բաբիի հետ խորհրդակցեմ, իր հետ խոսեմ, չգիտեմ։ Տիզով լինի, սորի կգամ թե, չգիտես։ Բաբին ինձ վրա։ Ասացի ես լավ եմ։ Մի նկատեք իմ լացը ու ձեր ճանապարհին նայեք։ Ինչ ամոթ։ Ինչ խայտառակություն։ Հեն որ հայրս ձերքերն արյունատել էր սպանելով այն մարդուն, ով Մաքսիններ կյանքի ձրկել, դժվարությամբ բայց կուլ տվեցինք ու լռեցինք։ Իսկ որ տարիներ առաջ Սպարտակի տատունը կյանքի ձրկել, իր մտերիմ ընկերոջ մորը եւ մտել այդ մարդկանց տուն, սեղանը նստել, հաց հակիսել, տարիներ շարունակ ընկերությունը արել ու թույլ տվել, որ իմ ու Սպարտակի հարաբերություններն այսքան զարգանան, որ Բալայան Բեկնազարյան արյուն խառնվի, թորներ ծնվեն։ Ես մեռնում եմ ամոթից։ Իսկ մաման իմացել է այդ մասին։ Իմացել ա ու ճիշտ են ասում էլի։ Այն ամենը լավ հեքիաթները վերցված են կյանքից։ Դուբա հեքիաթ չի, բա ինչ է միջակը։ Այ բալամ, քեզ պետքա թե Ռենան ինչ կասի։ Հա? Ռենան ասելու բան ունի, թող գնա իրա Յուրիկին ասի։ Իսկ դու կոկրոջ սրտով ես ապրում ու Ռենային ընդհանրապես ոչ մի բանի համար էլ պարտական չես։ Հակաուր ջան, ինչ ուզում ես ասա։ Մեկա մանտրաժ դեմքը չի փոխում։ Պիտի փոխի։ Որովհետև ուրիշ ճար չունի, պիտի փոխի։ Յուրիկը նստել ա ուսերիս, Ֆիլիպը գլխիս։ Վաղուց դրանց իջացնելու ժամանակն է։ Ես էլ մենակ եմ։ Դու մենակ չես։ Մենակ չես։ Իմ միշիկն էլ կարա գա ասի, թե պապա ջան, դու մենակ չես։ Քավոր։ Արա դու ոչ ես սուսկաց։ Ես քեզ զրկում եմ ձայնի իրավունքից, մինչև ինձ պապա չասես, դու խոսելու ոչ մի իրավունք չես ունենալու։ Այն լղլղջի պատգամավորիչի նման ասես միկրոֆոնը վեճնի անջատելու եմ։ Հիմա լսեք ինչ եմ ասում։
Արա գործ է պետք։ Գործ, ոչ թե խոսք։ Գործ։ Այ հենց հիմա ասա։ Ասա տնամ ինչ պիտի անենք։ Այ բալամ ինչ պիտի անենք։ Այ ձեր ցավը տանեմ, եկեք մտեք գործի մեջ, բայց ոչ 5 րոպեով է, մտեք անց թևերը քշտած կարքին գործունյա տղերքի նման, ասած մտեք գործի մեջ ու սկսեք աշխատել։ Արա փողը, այսինքն գետնի վրա ոտների տակ թափածա, բայց գործունյա մարդիկ չկան, գաղափարներ չկան, նորարարություններ չկան, ստեղծեք մի բան։ Ահա, քանի փես է դել իր համար նախատեսված վայրում, կարանք սկսենք աշխատել։ Էլի փեսես։ Արա այդ փեսես, որ ազատության մեջ էր, Տանո ջան, դու իրան նկատում էիր։ Ինքը վախը բռնել էր։ Հալով դու մեկն էլ լսիք իմանա ինքնա դրան փակել տվել։ Բայց դու չես, չէ՞ արա իրան փակել տվել։ Ինձ որ մնար, ես չէի ուղարկի իրան այնտեղ, որ իր հերն է իշխում։ Իր հերն էլ շունտ դառնա։ Ուֆ։ Ֆրիկի մալասը ինչ է կանում։ Վերցնում ես տանոին, այն ձեր երրորդ ընկերոջն էլ անպայման, որովհետև ինքն էլ կարա այդ գործի մեջ լինի։ Հետո չասի էլի սենց կավորը տարբերություն է տնում մեր մեջ, չէ։ Որ պիտի գնայք։ Խանութ։ Գնում եք ամենաթանկ խանութները, տեսնում եք այն ամենաթանկ շորերը, որը իդեպ ես եմ տեսնում կոնե ամիս եմ մի անգամ, երբ որ Վարդուշիս համար այդ կարգի շորեր եմ վերցնում, ու մեկ էլ են աշխատողներին են, որ մանեկենների վրից այդ շորերը հանում են, հագցնում են, հանում են։ Արա տեսեք, հանկարծ ձեր վրից էլ տենց չհանեն, հագցնեն, ձեր մերկցեն։ Լավ, այդ հումոր եմ անում։ Հիմա տեսեք ինչ եք անում։ Գնում եք, վերցնում եք ամենալավ շորերը, ու որ ես ձեզ էլ այս շորերով չտեսնեմ։ Եղավ, բայց հանկարծ սովորություն չդարձնեք, արա ամեն օր գնաք այդտեղի շորերից վերցնեք, ու ես բաբշե բանկրոտ եմ։ Երեխում սենց տեղ կբերեն։ Խնդրում եմ, թույլ տվեք տեսնել Սպարտակին։ Չի թույլատրվում, հասկանում։ Ընդամենը մի քանի րոպե։ Չի կարելի, չի թույլատրվում, ինչ եք մեզ վատ դրության մեջ դնում։ Համել այսօր են բերել, համել այս այդ տեղը չի, որ երեխայի հետ մտնեք, հասկանում եք։ Ես Յուրի Բալայանի հարսն եմ, ինքն էլ Յուրի Բալայանի քորը։ Դուք չեք կարող ինձ չթողնել, որ տեսնեմ Սպարտակին։ Ակել ես բարձրությունից, էլ թակավոր չես զգում քեզ։ Իրականում ես քեզ ասեմ ինչ ա եղել։ Ուրեմն դու չես կարա կյանքում թակավոր լինես։ Դու սեն գալու կանգնենք դեմ դիմաց։ Բաճը ասեցի, որ ներս չեն թողնում։ Բարին էլ սա էր, եթե տեսնեի Սպոին, չգիտեմ ինձ ոնց կպահեի։ Կարող է եւ ասեի այն, ինչից դեռ ուշքի չեմ գալիս։ Հարված հարվածի ետևից։ Դու եթե իմ ու երեխո հետ չլինես, դուրս չեմ գա ես ես դժողքից։ Ներիր Սպո, ստիպված եմ սա անել։ Որդիս ապրում ա դրանց աղջիկա սրտով, իսկ ես իմանում եմ այդ մասին, իմ համար մեկ թշնամուց, որդու նման ցինի կա, ինքը վերևում ա, բոլորը ներքևում, ինքը համավոր տանտիկին ա, իսկ մյուսները անբարյակա։ Հիմա ովա, հիմա ում հերտնա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Փորձում եմ ընտաբերել։ Ձեզ մի տանջեք։
Առաջին անգամ եք հանդիպում։ Քնիչ Մանսուրյան։ Բայց իմ բողոքով մեկ ուրիշ քնիչ էր զբաղվում։ Եվ շարունակում է զբաղվել։ Ես այստեղ եմ ձեր դեմ արված բողոքի հիման վրա։ Ինչ։ Իմ դեմ։ Ինչ բողոքի մասին է խոսքը։ Յուրի Բալայանի դեմ արված մահափորձ։ Բայց ես դրա համար արդեն տարել են ոստիկանություն։ 3 օր հետո ազատ են արձակել, որովհետև ոչինչ չի ապացուցվել։ Կա վկա, որն արդեն ցուսմունք է տվել։ Խոսքը նավապետի մասին է։ Բացի մահափորձը, կա նաև բողոք, որ դուք սպառնացել եք Յուրի Բալայանին եւ նրա ընտանիքին տարբեր միջոցներով։ Եվ անձը վարկաբեկող ու իրականությանը չհամապատասխանող հոդվածներ եք հրապարակել։ Աստված։ Ինչի ինձ հենց այստեղ կանչեցիր։ Հանդիպան ցանկությունը քոնն էր։ Ուզեցիր, հուզված էլ էիր, ես ընդառաջեցի։ Հոգ գործս կիսած չէի թողնելու ու դուրս գայի։ Իսկ իրականում այստեղ կանչեցիր քո թշվառեությունը։ Ողորմելի անձին Բալայանների ու Բեկնազարյանների հաշվին ինչ-որ շուկ տալու համար։ Կրկին ասելու, որ ինձ Սպարտակը բանտում է։ Ու այդքանից հետո քեզ նման Էրժան ու ագահ մարդը հիմա աթորին բազմած իրան ամենակարող է երևակայում։ Բերանդ փագի։ Ասես, որ չանանգստանամ գերեզման նրա գնացել։ Բոլորիս մոտ խոճապ է։ Ուսաղ էտ անժելի պատճառով։ Չնայած անժելից բան չի մնացել, Հեր ջան։ Ու ես հակված եմ մտածել, որ դա անժելը չի։ Ինչ որ խելագար կինա ու չգիտի ինչ ա ուզում։ Սոսկասիորի, գլխներիս ավելի մեծ անախորժություններ մի բեր։ Աստուծո այրուտը մի շարժի մեզ վրա։ Դե հա կարող ա սխալ եմ ասում այեր։ Այո, սխալ ես։ Մենք Բալայաններս սխալ ենք եղել։ Դրա համար էլ պատժվում ենք, հատուցում ենք, բայց չենք խրատվում։ Շարունակում ենք ապրել նույն ձևով, նույն սխալներով։ Ես սկսել եմ գործել օրենքի սահմաններում։ Այդ կինը պետք է օրենքի առաջ պատասխան տա։ Քնիչ եմ ուղարկել, որպեսզի արձակեմ այդ կնոջը։ Չեմ էլ ուզում նրան անժեր կոչել։ Քնիչին ինչ ես ուղարկել։ Ոնց ինչ եմ ուղարկել, որովհետև այդ կինը բողոքում ա Սպարտակից դեմ։ Գնացել ցուսմունք ա տվել։ Բողոքումը թո բողոքի, ես էլ իմ բողոքը կներկայացնեմ։ Առաջինը, պապա ջան, նախ մահապորձ, երկրորդը անձի վարկաբեկում և երրորդը հետապնդում։ Վետերանից ավելի ինչ լինի։ Խնդրացել ես ինչ է։ Ինչ ես մտածում, որ այդ քայլին ես դիմում։ Իսկ ինչ անեմ, պապա ջան, թողնեմ, որ այդ կինը երկրագնդի երեսից վերացնի Բալայանների ընտանիքը։ Դու ես նրան դրդում։ Այեր ջան, այդ կինը 26 տարի շարունակ եղել է վրեժով լցված։ Բայց խոստովանիր, որ տեղին է եղել նրա վրեժի զգացումը։ Մենք անմարդկային վարվեցինք նրա հետ։ Ու իմ արարքը արդարացում ու ներում չունի։ Ոչ չունի։ Դու հանունքո ընտանիքի ես արել, հանունքո որդու ես արել, այ պապա ջան։ Մայրդ էլ նոր էր մահացել։ Կոտրված էի։ Իզուր չեն ասում, որ ուժեղ թավմարդու կողքին պետք է ուժեղ և խելացիկին լինի։ Պապա ջան, ես վերջին մարդն եմ, ու մոտ դու պետք է արդարանաս։ Դու չէիր իմանում, ում ես մեքենայի տակ գցել։ Չգիտեիր երեխայի գոյության մասին, բայց ես տեսա չէ, տեսա Անժելին, բայց դա ինձ չխանգարեց Արթուրին անմարդկային հրաման տալ։ Բայց բավականաչափ պատասխան տվեցինք, չէ՞ այեր, փորձեցինք Լուսին,
Սպարտակիս ատելության արժանացա, Ռենայի նախատինքներին արժանացա, տանոնին չընդունեց, կորցրեցի մաքուր անունս ու արժանապատվությունս, էլ դրանից հետո էլ ինչ, ինչ պետք ա լինի։ Բայց դու գիտես ինչի այդ դժբախտություններին վերջ չկա։ Ինչի։ Մենք շարունակում ենք սխալներ թույլ տալ, շարունակում ենք մեզ արտոնություններ վերագրել, չենք ուզում գիտակցել, որ Սպարտակը հանցանք ա գործել, որի համար պետք է պատժվի։ Այ հեր, որ մի հայրը թույլ կտա, որ իր զավակը… Բայց ես թույլ տվեցի, չէ, չգրված օրենքով խաղալ տանոյի ճակատագրի հետ, թունավորեցինք դրա մոր կյանքը, բայց չենք խրատվել, շարունակում ենք ապրել ոչ արդար օրենքներով։ Հա, ինչ ուզում ես, որ ես Սպարտակին թողնեմ բանտում։ Ասում եմ էլի, ասում եմ ու չեմ հավատում իմ խոսքերին, գուցե այդ կնոջ ուզացնել հենց դա է, գուցե հանգստանա, որ տեսնի մենք չենք շրջանցում օրենքը, չենք խուսափում պատասխանատվությունից։ Մեծ ցանկության դեպքում չեմ էլ կարող օրենքը շրջանցել։ Յուրի, բայց ես պահանջում եմ, որ ոչ մի դեպքում հերթական սխալ թույլ չտաս, ոչ մի բողոք չներկայացնես Անժելի դեմ, չասես, թե նա մեր գլխին ինչ օիններ ա բերել, ում ինչ հրաման ես տվել, չեղյալ համարիր։ Հեգար, ասացդ ասեցիր, վիրավորեցիր, հանգստացար, դե հիմա ժամանակնա, գնա։ Տեսնում ես ես երեխուն, ինքը չի խոսում, բայց հասկացնել ա տալիս, որ հորն ա ուզում։ Լսի, ինքը հլը հեր ունի, ես էդ էլ չեմ ունեցել։ Չես ունեցել ու որոշել ես չարությունդ մեզ վրա թափել։ Տանը խնդրում եմ, հասկացի, որ սպոնչի քեզ մանկատուն գցել, նա չի համոզել հորը, որ քեզնից հրաժարվի։ Դու, քո սպոն ու ձեր նվանները, որոնք բամբակների մեջ են մեծացել, երբեք մեզնից լավը չեն կարա լինեն ու մեզնից շատ արժանապատվություն չեն կարա ունենան, այսինքն ես մտքի ծերով անգամ չեմ անցկացնում ոչ մի բան, որտև երանի չեմ տվել ձեզ կյանքում, դուք իմ համար գոյություն չունեցող մարդիկ եք։ Ու հիմա եկել ապահ, որ կարող ես մեզ ոչնչացնել, տրորել, ու դու դա մեծ հաճույքով անում ես։ Ես չունեցող, որպես անհատ, չձևավորված մարդ, էլ ինչ է տրորես։ Հրճվանք ես ապրում վիրավորելով, բայց ինձ համար դա մեկ ա, գիտես, ես եկել եմ ընդամենը մի բան խնդրելու, որ փոխես ցուցմունքը դու չբողոքես Սպարտակի դեմ։ Ես քո Սպարտակին քեզնից շատ կուզեի ազատության մեջ տեսնեի, ափսոս հետ ամեն ինչ ինձնից կախված չի։ Մայրը տա չէ բողոքել, դու նրա տղան ես, նա չի կարող քեզ չլսել, ասա թող ցուցմունքը փոխի։ Ինչ բողոք, ինչ ցուցմունք, Սպարտակը փաստացի կրակել ա ու այդ գնդակը ինձ էր ուղված, բայց այս անգամ էլ ինչպես են մյուս անգամները, նա վրիպեց։ Դու հասցրել ես Սպարտակին։ Հասցրել եմ, այդ ինչպես, որ ասել եմ, թե ես ով եմ։ Դու լավ գիտես, որ դրանով նրան ոչնչացրել ես։ Իսկ ինքը քանի անգամ ա ինձ ոչնչացրել, իր ոչինչ լինելով հանդերձ, քանի անգամ եմ ես իրան ասել, որ չի կարելի մարդկանց արժանապատվության հետ խաղանել, այն էլ են մարդկանց, ովքեր որ իրենք իրենցով են մարդ, ոչ թե իրենց պապայով ու պապայի փողերով։ Այս կյանքում ամենաբարձրագույն արժեքը դա մարդն ա, իսկ մնացած ամեն ինչ ստորադասվում ա մարդուն, երկրակունդը պտտվում ա մարդու շուրջ, Աստված ստեղծել ա մարդուն, ոչ թե փողն ու պաշտոնը։ Իսկ մնացած կեղտոտ բաները հետո մարդը ստեղծեց, ու Աստծուն ուրանալով… Ինչ ես անում։ Ես պատրաստ եմ քո առաջ ծնկի գալ, միայն թե ձեր ցուցմունքները ետ վերցրեք։
Չափորձես։ Խոստումներ չեմ տա, բայց ինչ կարող եմ կանեմ։ Ինքդ ասացիր, որ մարդ լինելն ամենակարևորն է, ու մնացած ամեն ինչ ստորադասվում են մարդուն։ Այնպես որ մի պահ մոռացիր ատելությունդ ու վրեժդ։ Դու վատ ես քեզ գում, ավել լավ է ես տաքսի կանչեմ կամ ուղեկցեմ քեզ։ Դու գիտես ինձ ինչպես օգնել։ Այնքան եմ ուզում խոսել։ Մտածում եմ, որ դա ինձ կօգնի, կհանգստացնի, բայց չկա այն հարազատ հոգին, ով կլսի ու կհասկանա մամայիդ, Լուսի ջան։ Կնոջը խաբել հնարավոր չի։ Կինը զգում է, երբ ա սիրված։ Հայրդ հարգել ա, բայց չի սիրել, քանի որ իր սերը նվիրել Անժելին։ Նա գողացել ա այն, ինչ օրենքով հասնում էր ինձ։ Օրենքով, որ օրենքով, ինչ օրենքով, չէ որ սիրո համար հատուկ օրենքներ ու կանոններ չկան։ Նա միշտ ներկայա եղել իմ ընտանիքում, իսկ ես լուր հանդուրժել եմ, քանի որ սիրել եմ հորդ, շատ, շատ եմ սիրել։ Իսկ սերը ներել գիտի։ Ապրելով հորդ հետ, դարձել եմ նրա նման։ Ես էլ եմ շատ սխալներ թույլ տվել, մեկը ձեր դասի հարակության հարցում։ Այդ ամբարոյական կինը ճիշտ նկատեց։ Ես չկարողացա ձեզ ճիշտ դաստիարակություն տալ։ Եղբորդ կյանքը այլ ձև կդասավորվեր, եթե ես նրա մեջ ավելի մարդկային հատկանիշներ սերմանեի։ Իսկ հիմա, հիմա բարկությունից ու անկարողությունից, մեղավորության գիտակցումից բոլորի վրա բարկանում եմ, հարցակվում եմ, բղավում եմ, պահանջում եմ, որ Սպարտակս պետք ազատության մեջ լինի, բայց հասկանում եմ, որ դա հնարավոր չի։ Միևնույն ժամանակ գիտակցում եմ, որ առանց Սպարտակիս չեմ կարող։ Լուսի ջան, քեզնից հետո Սպարտակով եմ ապրում, ձեր երկուսի երեխաներով եմ ապրում, բայց քո երեխուցել են ինձ զրկել։ Ախ, բալես։
Եթե Բալայանը ինձ բանտ գցի, իսկ նա ինքան սրիկայա, որ դա էլ կանի, իմ վրեժի ծրագիրն անավարտ կմնա, իմ այսքան տարվա սպասումն անիմաստ ու անտեղի կանցնի։ Ընկերը ցանկանում է ինձ բանդ գցել։ Հնարավորություն ունի, օգտագործում է, ինչ ասեմ։ Հանցագործներին դրսերն է թողնում ու իր գրպաններն է լցնում, իսկ խեղճերին փակում անուն հանելով, թե իբր գործ է անում։ Եթե նա իրականացնի այն, ինչ մտադրվել է, ապա դու էլ չես ստանա այն, ինչ ուզում էիր ստանալ ինձ օգնելով։ Իսկ ինչ կարող ենք անել, որ Յուրիկի քեզանից ազատվելու ծրագիրը չիրականանա։ Եթե օգնես ինձ հիվանդանոցից դուրս գալ, ապա ստանտաս, ես Յուրի Բալայանի դատարկաձեռն կթողնեմ։ Նա երկար ժամանակ կկորցնի ինձ փնտրելով։ Լավ, համարի, որ արդեն դրսում ես։ Ինչ ես անում? Ես պատրաստ եմ քո առաջ ծնկի գալ։ Միայն թե ձեր ցուցմունքները ետ վերցրեք։ Եթե այդ սերը, որ ապրում ես Բալայանի հանդեպ, իմը լիներ, ինձ ես կյանքում էլ բան պետք չէր լինի, իմ աչքին էլ բան չէր գա, կապրեի քեզ հետ, մեր երեխու հետ ու ինձ կզգայի դրախտում, ինձ համար մեկ կլիներ, թե ով ապորինի աղբերս, ինձ համար ամեն ինչ անկարևոր կդառնար։ Կուզեի պապատ հիմա մեզ հետ լիներ, ու չգիտեմ ոնց կարողանայի համոզել նրան ու մեկնել ես երկրից։ Մենք էստեղ երբեք երջանիկ չենք կարող լինել, այս անգամ չգիտեմ ուր գնանք։ Հարուստուն ես էլ ոտք չեմ դնի, իսկ Բալայանների տուն ամաչում եմ գնալ։ Մտածում եմ ոնց եմ նայելու ես այդ մարդկանց դեմքերին։ Դիսպետ չիտար։ Դնում եմ ստեղ, երբ կուզես կուպես։ Չեմ ուզում, ասում եմ, դրատայ եմ, մի բան բկցեմ բրես, Սարա։ Հատույ անիխի եմ բան ուզում է, եթե Սարելով պտի մերնեմ, ավելի լավա սրանից ավելի Սարեմ ու գնամ անվիրադարձ։